Հայաստանի ամերիկյան համալսարանում տեղի ունեցել Հայաստանի զարգացման նախաձեռնություններ հիմնադրամի համահիմնադիրներ Ռուբեն Վարդանյանի եւ Վերոնիկա Զոնաբենդի հանդիպումը համալսարանի դասախոսական կազմի եւ ուսանողների հետ։ Ռուբեն Վարդանյանը հանդես է եկել ելույթով, ապա նաեւ պատասխանել ներկաներին հետաքրքրող հարցերին։ Հայաստանի զարգացման նախաձեռնություններ հիմնադրամի համահիմնադիրներն այնուհետև հանդիպել են ամերիկյան համալսարանի այն ուսանողների հետ, որոնք ուսանում են համալսարանում Ավրորա մարդասիրական նախաձեռնությամբ եւ Սկոլայ Մունդի Արմենիա հիմնադրամի համատեղ կրթաթոշակներով։ Իդեպ Ավրորա մարդասիրական նախաձեռնությունը այս հիմնադրամի հետ կրթաթոշակներ է տրամադրում Հայաստանի ամերիկյան համալսարանի այն ուսանողներին, որոնք Սիրիայի, Իրաքի, Լիբանանի, Հորդանանի եւ Եգիպտոսի քաղաքացիներ են։ 1 միլիոն դոլար կազմող կրթաթոշակային ֆոնդը Ավրորա երախտագիտության նախագծերի մի մասն է։ Ամերիկյան համալսարանում այժմ այդ կրթաթոշակով սովորում է 10 ուսանող։ Այսօր երջանկության համաշխարհային օրն է նշվում։ Հայաստանը 29-րդ տեղն է զբաղեցնում։ Չեմ կարծում, թե դա ուրախալի է։ Երջանկությունը միայն թանկարժեք ռեստորաններ այցելելն ու շքեղ մեքենաներ վարելու մեջ չէ։ Դա կախված չէ նաև հնայից։ Կարևոր է, թե դու ինչպես ես զգում այդ երկրում, ինչ երազանքներ ու նպատակներ ունես ապագայի համար եւ ինչ կարող ես անել ավելի պայծառ ապագա ունենալու համար։ Մենք հավատում ենք Հայաստանի բարգավաճմանն ու հզորացմանը, որը նաև կրթության միջոցով է հնարավոր։